հարավության այսօրվա նիստում ներկայացված երեք նախագծերից հատկապես կարևոր էի առաջին հերթին երեխայի ծննդյան միանվար նպաստ նշանակելու կարգը և ընտանեկան դրամագլխի դունարիման կարգի մեջ փոփոխությունները, որոնք առաջարկեցին կառավարությանը և ասացվեցին. Ինչպես հիշում եք, մենք անցյալ տարեվերջին ունեցանք մեկ փոփոխություններ կատարեցինք այդ որոշման մեջ պայմանավորված ընտանեկան դրամագլխի լրացուցիչ ուղղություններ սահմանելու հետ կապված, մասնավորապես առաջարկվեց և հաստատվեց, որ ընտանեկան դրամագլխի գումարները կարող են ուղղվել նաև սուբսիդավորող հյուրատեսական ուղղակի տոկոսակումար վճարելու և մայր մարելու ուղղությանը և հեռավոր սահմանումից բացել էր ներկայացնային գյուղակամենակավայրում աշխատանքի ձեռբերել։ Եվ այն ժամանակ մենք վերջին ուսումնասիրություններով մինչև տարեվերջ որոշակի մտահոգություններ ունեցանք այն առումով, որ բժշկական ապահովագրության ուղղությամբ ծածկող գումարների հետ կապված որոշակի ռիսկեր էին այդ եկել և մեր քաղաքացիները գումարները դահարինելու համար ապահովագրական ընկերությունների հետ պայմանագրեր էին կնքում և ստեղության գումարները ամբողջությամբ մեր քաղաքացիներին չերացնում։ Աշվերակներով այս ռիսկները և նաև միջոցների ծածկող հարցունավետությունը բարձրացնելու անհրաժեշտությունից ելնելով վարչապետը հանձնարարեց, որպեսզի մենք կարողանանք լուծումներ գտնենք ԵՍՆԹ-ներին և ըստ էության այս նախագծով առաջարկվել է երկու հիմնարար մոտեցում։ Առաջինը, մենք պաստորեն նախատեսեցինք այս որոշմամբ, որ մինչև 2016 թվականի դեկտեմբերի 31-ը ընտանեկան դրամագլխի միջոցները մեր քաղաքացիները հնարավորություն կունենան տնօրինելու նաև ամսական վճարումների տեսքով 25,000 դրամի չափով։ Այսինքն եթե քաղաքացիները իսկ դրան շուրջ 13,500 ընտանիք են, որոնք արդեն ունեն ընտանեկան դրամագլխի հաշիվներ 500,000-ից 1,000,000 դրամի չափով, գիտեք կապված երեխայի թվականակի հետ, այսինքն եթե երեխայի թվականակը 3-4 երեխաներ են, ապա 500,000 դրամը վճարվում է միանվագ, իսկ 500,000 դրամը որպես ընտանեկան դրամագլու, իսկ 5-3 երեխաների համար 1,000,000 դրամ ընտանեկան դրամագլխի գումարը։ Այս որոշմամբ նախատեսվեց, որ այս տարվա ընթացքում հնարավորություն է դրվում ամսական վճարումներ 25,000 դրամի չափով քաղաքացիները կարող են ստեղծյալ օգտագործել ըստ իրենց հայեցողության։ Միևնույն ժամանակ նաև սահմանեցինք, որ ծննդյան միանվագ նպաստի գումարի վճարվող մասը, ուղղակիորեն վճարվող մասը, կվճարվի բացառապես անկախնիկ եղանակով։ Այստեղ ևս երկու խնդիրներ ենք նախատեսել լուծել։ Առաջինը դա նորից արդյունավետությունն է, պետական բյուջեի միջոցներից ծախս արդյունավետությունը, մինչև փաստորեն 40,000,000 դրամի չափով հնարավորություններ կարող է ապահովել պետական բյուջեով այս ձևաչափի ներքով։ Եվ ըստ կողմից քաղաքացիների համար ավելի մաչելի կլինի այս ծառայությունների ստացումը այն առումով, որ անկախիկ եղանակով ստանալու պարագայում, երբ ներկայացվում են դիմումները և դիմումը կարող է ներկայացնել նաև ոչ միայն հաշվետերը, այլ նաև այլ անձ, գումարների տնօրինումը կարող է իրականացվել անկախիկ եղանակով բանկային հաշվի միջոցով։ Մասնավորապես բժշկական ապահովագրության ուղղությամբ ծախսվել էր ամենը 13 դիմում դրամ։ Հոկտեմբեր, նոյեմբեր և մինչև դեկտեմբերի կեսական ժամանակահատվածում մենք ունեցել ենք բժշկական ապահովագրության ուղղությամբ ծախսերի շեշտակի աճ մինչև 200,000,000 դրամի չափ։ Սա բնականաբար դժվարություն չէ և իրականացվեց ուսումնասիրություններ, վերլուծություններ, նաև վարչապետի վերահսկողական ծառայությունը և այստեղ մենք կարող ենք արձանագրել որոշակի ծառայության ռիսկեր, որ իրականում այդ ծառայությունների վերաբերյալ պայմանագրերը, որոնք կնքվել էին, չէր կարող ամբողջությամբ ու լիարժեք ուղղացնել այն հարցի որի համար ուղղված էր այդ գումարների նպատակային նշանակությունը։ Ավելին կան որոշակի տվյալներ, որ
մի մասն է վճարվում վերադարձին քաղաքացիների մեր երկուսած որոշակի քանի կասնում ինչ-որ մեխանիզմ է գործում։ Հետևաբար մենք նախ առաջինը նշեցինք, նախորդ տարի վերջին հավելացեցինք ծածկման ուղղությունները քաղաքացիների հնարություններ, հնարություն տալու վերացիչ ուղղություններով իրենց ընտանիքների ուղղված նպատակային նշանակության համապատասխան այդ միջոցները ծախսել, իսկ արդեն այս որոշմամբ սահմանվում է, որ 2016 թվականի հունվարից սկսած յուրաքանչյուր ամսվա համար 25,000 դրամի չափով քաղաքացիները կարող են ուղղակի դատվել այդ գումարները։